Իսկ այն ինչ տեղի ունեցավ հետո կարող է շատ հուզիչ լինել, եթե չլիներ այսքան հավես։ Ռոլիկներ քշելը իմ մանկության երազանքն է եղել, բայց ինչ իմանայի, որ այսքան դժվար է։ Դե երեխեքին ինչ կա, ամենառավոտ պարտաճանաչ գալիս են սքեյթ պարկ մարզվելու։ Ամենից սկսվում է այսպիսի պարսնարքներից ու հասնում այստեղ։ Իսկ Ալեքսանդրան ամենապստիկն է, 4 տարեկան, բայց արդեն գիտի, մենք ընկնում ենք, որ սովորենք բարձրանալ։ Փոքրերի մի մասը անվաճմուշտ, մյուսներն էլ սքեյթի թռիչքն են սիրում։ Շուտով նրանք այս նույնը կանեն դահուկներով ձյան վրա։ Սիրողական մարզվողների շատերը այսպես սահուն գնում են դեպի պրոֆեսիոնալ սպորտ ու անհավատալի հաջողություններ գրանցում։ Երեխաներին առաջին քայլերից դեպի պրոֆեսիոնալ սպորտ է ուղեկցում լեռնադահուկային սպորտի այս դպրոցը։